Մշակութային ազդագիրն է շողակաթի եթերում, բարև ձեզ։ Սեպտեմբերի 21-ին տոնեցինք Հայաստանի Հանրապետության անկախության 28 ամյակը։ Այս տարի տարբերություն մյուսների տոնական միջոցառումների կիզակետը ոչ թե Երևանն էր, այլ Գյումրին։ Փոքրից մեծ քաղաքի տարբեր անկյուններում կարող էր իրեն հետաքրքիր մի բան գտնել. երաժշտական բեմեր, սպորտային և մշակութային միջոցառումներ, ցուցահանդեսներ, ֆիլմերի դիտումներ, հանրային քննարկումներ և այլն։ Մեր նկարանող խումբը այդ օրը ևս Գյումրիում էր և մարզի արվեստին ու արհեստին ծանոթացել է ներկայացված տաղավարների միջոցով։ Անկախության տոնը շատերին բերեց Գյումրի։ Քաղաքն էլ դրանց ընդունեց գրկաբաց ու ապահովեց բարձր տրամադրություն։ Քաղաքի պատմական կենտրոնում բացված տաղավարներում մարզերի բերքն ու բարիքներ հյուրասիրում էին բոլորին. Անի, Արփի, Աշոցք, Աբովյան փողոցում առանձին հարթակներով ներկայացվեց Շիրակի մարզի կոլորիտը։ Տոնին բոլորն էին պատրաստվել ամենայն բծախնդրությամբ։ Մենք նշելու ենք այսօրվա մեր անկախության տոնը, մեծ սիրով սպասել ենք այսօրվա այս գեղեցիկ տոնակատարությանը։ Մեր բոլորի, բոլոր ազգաբնակչության անունից ամբողջ հայությանը շնորհավորում ենք և ցանկանում ենք առողջություն, երանգ, ուժ։ Ամասիայի համայնքի աշխատակիցը հպարտությամբ է խոսում տարածքի միակ արվեստի դպրոցի սաների հաջողություններից ու ներկայացնում նրանց ձեռագործ աշխատանքները։ Սա շատ կարևոր իրադարձություն է մեր ազգի համար, որ այսօր ունենք պետականություն, ունենք անկախություն և այսօր այս տոնական օրը վայելում ենք մեր անկախության բարիքները, ինչ այսօր բաժին է հասել մեր ժողովրդին։ Պատմական շինություններով հայտնի վարպետաց փողոցի ամբողջ երկայնքով տեղադրված տաղավարներում իրենց ձեռագործ աշխատանքները ցուցադրեցին գյումրեցի ոսկերիչները, փայտագործները, դարբինները, կավագործները։ Տրամադրությունը բոլորիս մոտ, ինչպես տեսնում եք, շատ լավ է, չնայած եղանակի վատ լինելու, բայց տրամադրությունը լավ է, սա մեր տոնն է, մեր ժողովրդի տոնն է։ Մենք ուղղակի պարտավոր ենք ուրախանալու։ Կենտրոնական հրապարակում հնչող դհոլ զուռնայի ձայնի շուրջ ներհավաքել բարի սիրահարներին։ Իր վարպետ խաղով բոլորին գերել էր լարախաղացը, որին գյումրեցիները քյանդրբազ են անվանում։ Հրապարակի կենտրոնը մանկական ավաներ հիշեցնում։ Հրապարակին կից Մարիամ և Երանուհի Ասլամազյան քույրերի անվան պատկերասրահը ևս անկախության տոնին նվիրված ցուցադրությամբ ներկայացավ։ Այս սրահում այսօր մենք ներկայացնում ենք Մարիամ և Երանուհի Ասլամազյան քույրերի մոտ թվով 24 աշխատանքներ, որոնք արվեստանոցից միանգամից տեղափոխվել են, կարելի ասել, պատկերասրահ և երբևէ ցուցադրված չեն եղել։ Ասլամազյան քույրերի պատկերասրահը կառուցվել է 1980-ական թվականներին որպես ուսումնական հաստատություն։ Շենքը երկրաշարժից հետո մասամբ վնասվել է, իսկ կանգուն մնացած հատվածը տրամադրվել է անօթևաններին։ 2004 թվականին վերակառուցվել է Լինսի հիմնադրամի միջոցներով։ Մարիամ և Երանուհի Ասլամազյան քույրերը Գյումրի քաղաքին 620 գեղանկարչական, գրաֆիկական և խեցեգործական աշխատանքներ են նվիրել։ Պատկերասրահի առաջին հարկի սրահը հատկացվել էր անկախության գեղեցկությունը խորագրով ցուցահանդեսին, որին մասնակցեցին 2 տասնյակից ավելի արվեստագետներ մոտ 100 աշխատանքով։ Ցուցահանդեսը 2 մասից էր բաղկացած։ Ներկայացված էր անկախ Հայաստանի վավերագրությունը փաստագրված լուսանկարչության միջոցով, իսկ մյուսում անկախության շրջանում լուսանկարչությունն իբրև տեխնիկա օգտագործած ժամանակակից այն արվեստագետների աշխատանքները, որոնք միջազգային և հայաստանյան գեղարվեստական կարևոր հարթակներում ցուցադրվել ու բարձր գնահատականի են արժանացել։ Իմ շեշտադրումը եղել է լուսանկարչության վրա։ Լուսանկարչությունը որպես նոր մեդիա, տեխնիկա, որով ազատորեն աշխատում են այսօրվա նկարիչները, իհարկե նաև լուսանկարչությունը դա վավերագրություն է, քրոնիկա, կա պատերազմի, ուրեմն հեղափոխության, պատերազմի, ապրիլյան պատերազմի լուսանկարներ։ Այս ցուցահանդեսը բաց կլինի ևս 10 օր։ Իդեպ անկախության տոնին Գյումրիի բոլոր թանգարանների մուտքն անվճար էր։ Սեպտեմբերի 21-ին նվիրված միջոցառումներ անցկացվեցին ինչպես Գյումրիում, այնպես էլ մայրաքաղաքում և մարզկենտրոններում։ Հաջորդ տարի անկախության տոնը կնշվի Վանաձորում։ Մարի Խաչատրյան, Տիգրան Մինասյան, Մշակութային ազդագիր։
Երեբունի արքելոց հնավայրում մեկնարկել է 9-րդ պեղաշրջանը։ Հայ և ֆրանսիացի հնաբանների համատեղ աշխատանքի արդյունքում նոր և արժեքավոր գիտական բացահայտումներ են գրանցվել։ Բոլոր մանրամասներին տեղյակ է իմ գործընկեր Նվարդ Մանվելյանը։ 2008 թվականից ֆրանսիացի և հայ հնագետները Երեբունի ամրոցում պեղումներ են իրականացնում։ Երեբունի ամրոց պատմական հուշարձանում մեկնարկել է 9-րդ պեղաշրջանը։ Նոր պատմական նշանակությունը արժևորող արդյունքներ են գրանցվել։ Երեբունու պատմագիտական արգելոցում բացահայտվել են 3-րդ տաճարի հիմքերը։ Իյուբասի տաճարի առջև գտնվել է գեղեցիկ խճածածկ գետին, ինչն էլ առիթ է տալիս ենթադրել, որ ուրարտական ժամանակաշրջանում տաճարների առջև ծիսակատարություններ անցկացնելու սովորույթ է եղել։ Հայ-ֆրանսիական այս համագործակցությունը տարիների պատմություն ունի։ Դրանք սկիզբ են առել դեռևս 1998 թվականից։ Սկիզբը Շիրակի մարզի Բենյամին գյուղի պեղումներն էին։ Այնուհետև համատեղ հնագիտական ուսումնասիրությունները շարունակվել են Երեբունի հնավայրի տարածքում։ Գիտահետազոտական տեսանկյունից սա շատ կարևոր համագործակցություն է հայ և ֆրանսիացի հնագետների փորձի փոխանակման տեսանկյունից նույնպես։ Անցյալ շաբաթվա ընթացքում ամրոցն ուսումնասիրվել է նորագույն տեխնոլոգիաների, այդ թվում նաև լազերային լիդար համակարգի միջոցով, որը թույլ է տալիս ամբողջությամբ ուսումնասիրել ամրոցի մոտ 30 հեկտար տարածքը, որն էլ տվեց իր սպասված և շատ արժեքավոր արդյունքները։ Երեբունի թանգարանի և հնավայրի տնօրեն Միքայել Բադալյանի խոսքերով այս պեղումները կարևոր են ոչ միայն Հայաստանի պատմության և հնագիտության, այլև ամբողջ մերձավոր արևելքի հնագիտական ուսումնասիրությունների համար։ Վերջին պեղումների արդյունքները ապացուցել են, այն ինչ գիտեինք Երեբունի հնավայրի մասին պետք է վերարժևորել։ Այս տարի բացված նոր տաճարի հիմքերը, որոնք մասամբ բացվել էին դեռևս 2016 թվականին, ապացուցում են, որ ինչ որ փուլում Երեբունու կրոնական տարածքն ունեցել է 3 տաճար, որոնք գործել են միաժամանակ՝ Խալդի տաճարը, Յուբասի տաճարը, ինչպես նաև նոր բացահայտված և հզոր հիմքերով նորահայտ տաճարը։ Արժեքավոր է նաև Յուբասի տաճարի դիմաց բացված խճաքարերով հատակը, որը կարող է ուշագրավ լինել ոչ միայն հայաստանցիների, այլև զբոսաշրջիկների համար։ Արդեն 9-րդ պեղաշրջանն է, ինչը Երեբունի ամրոցում աշխատում է հայ-ֆրանսիական արշավախումբը։ Արդյունքները շատ կարևոր են, ինչպես ուրարտական, այնպես հետ ուրարտական ժամանակաշրջանների ուսումնասիրության համար։ Արդյունքները առավել քան հուսադրող են, բացահայտվել են նոր տաճարի հիմքեր, որը գլխավորապես փոխում է մեր պատկերացումները Երեբունի կրոնական տարածքի կազմակերպման մասին։ Երեբունի հնավայրի տարածքում ճանաչողական շրջայցին մասնակցող Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Ջոնաթան Լակոտը խոստովանում է. Բազմիցս եղել է Երեբունի հնավայրում, իսկ առաջին այցը Հայաստանի Հանրապետությունում դեսպան նշանակվելուց անմիջապես 2 շաբաթ անց էր։ Ուզում էի տեսնել այն տարածքը, որի անունով կոչվում է Երևանը, պատմում է դեսպանը։ Այս պահին Հայաստանում կա 5 ֆրանսիական գիտահետազոտական խումբ, որոնցից ամենակարևորը Երեբունի հնավայրում է։ Համատեղ աշխատանքները նպաստում են նաև փորձի փոխանակմանը ամրապնդում երկու երկրների համագործակցությունը համալսարանական ոլորտում, քանի որ ուսանողներին հնարավորություն է տրվում պրակտիկա անցնել հնավայրերում։ Մեր աջակցությամբ 2 հայ ուսանող այժմ պրակտիկա է անցնում Ֆրանսիայում։ Հայկական և ֆրանսիական արշավախմբերի համագործակցությունն իրականացվում է Ֆրանսիայի արտաքին գործերի և եվրոպական հարցերի նախարարության, Հայաստանում Ֆրանսիայի դեսպանության, Երևանի քաղաքապետարանի, Երեբունի թանգարան հնավայրի, Հայաստանի հնագիտության և ազգագրության ինստիտուտի աջակցությամբ։ Նվարդ Մամելյան, Վրամ Խանամիրյան, մշակութային ազդագիր։ Սեպտեմբերի 18-ին 10 տարվա նորոգումից հետո հանդիսավոր բացվեց Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի վեհարանի նոր համալիրը։ Այնտեղ ցուցադրվում են Մայր Աթոռի արվեստի ժողովածուի նմուշներ։ Գեղանկարչական հավաքածուի մեջ շատ են 19-ից 20-րդ դարերի անվանի վարպետների ստեղծագործություններ, հայ և արտասահմանցի արվեստագետների գործեր, եկեղեցական արվեստի նմուշներ։ Նորաշեն վեհարանը 500-ից ավելի նմուշներով ինքնատիպ թանգարան է։ Հայրապետական նստավայրի արվեստի հավաքածուի մեջ տարբեր երկրներ և գեղարվեստական դպրոցներ ներկայացնող նմուշներ են։ Դրանց մեծ մասը մեր մշակութային ժառանգության, մեծամասամբ գեղանկարչության գլուխգործոցներ են։ Վեհարանի հպարտությունն են հայ կերպարվեստի խոշոր ներկայացուցիչ Վարդգես Սուրենյանցի ավետարանական թեմաներով կտավները։ Նկարիչն առաջինն էր, որ իր արվեստում յուրովի կիրառեց մոդեռն ոճը։ Ցուցադրված են Սուրենյանցի ավետումը, Աստվածամայրը մանկան հետ, եկակ առիս կտավները։
Նոր սրահներից մեկում հանրությանը քիչ ծանոթ նկարչի Ստեփանոս Ներսիսյանի, հեղինակից ավելի ճանաչված կտավն է, Մեսրոպ Մաշտոցի հանրահայտ դիմանկարն է, ստեղծված 19-րդ դարում և վերատպված մեծ քանակությամբ։ 20-րդ դարի անվանի նկարիչ Մինաս Ավետիսյանը ներկայացված է Խաչելություն կտավով, հարևանությամբ Ռուդոլֆ Խաչատրյանի Կոմիտասն է, ստեղծված 1988-ին։ Ժողովանիստ գահասրահներից մեկում տեղ են գտել Գրիգոր Խանջյանի գոբելենները։ Մեզ համար ամենանվիրական սրահներից մեկը, որովհետև այստեղ հայոց եկեղեցու առաքելական գահն է, քանի որ վեհարանը հայրապետանիստն է և առաքելական գահի սրահն է։ Սա, որ զարդարված է դեռևս Վազգեն Վեհապարի օրոք ստեղծված երկու գոբելեններով, որոնց հեղինակը Գրիգոր Խանջյանն է, հայոց Այբուբեն և Վարդանանք։ Սա ստեղծվել է հայոց հայրապետի նախաձեռնությամբ և, ինչպես արձանագրությունների մեջ կկարդակ, մեր եկեղեցու նվիրյալ զավակների աջակցությամբ։ Կաթողիկոսական նոր նստավայրում հայ եկեղեցական արվեստի նմուշներ են ցուցադրված. արծաթյա մասուն քարաններ, հայրապետական խույրեր, միրոնաթափ աղավնիներ, հովապետական գավազաններ ու լանջախաչեր, միջնադարյան արքայական ավետարան։ Այս ցուցապահարանի մեջ զետեղված են Կիլիկյան Հայաստանից մեզ ասած մասունքներ, այս ավետարանն է, որ գրվել է հատուկ Լևոն 4-րդ թագավորի համար 1307 թվականին, հենց այդ թվականին էլ նա դադարել է հայոց արքա լինել։ Այն փոքրիկ խաչը ընծայաբերվել է մեր ներկա Վեհապար հայրապետին, Լևոն առաջին թագավորի խաչ մասունքարանն է։ Հայրապետական գրադարանի երկու սրահներում հանգրվանելու է Մայրաթորի շուրջ 1000 մատյան պարունակող ձեռագրական հավաքածուն։ Մինչ գրապահարանները սպասում են ձեռագրերին, սրահը ներկայանալի է դարձնում արվեստի եզակի գլուխգործոցը։ 16-րդ տարի վերջին իտալացի նկարիչ Կարավաջոյի վրցնած Իջեցում խաչից կտավն է։ Այն եվրոպական արվեստի միակ նմուշը չէ հայ եկեղեցու հավաքածուի մեջ։ Այս նկարը բավական մեծ է եղել, դժբախտաբար հրդեհի հետևանքով վնասվել է և նորեն Վազգեն առաջինի օրոք Երևանի եկեղեցների, այսպես ասած, պահոցում գտնվել և բերվել է Մայրաթոր Սուրբ Էջմիածին և հիմա վեհարանի զարդերից մեկն է։ Գրադարանի ընթերցասրահային հատվածում կտեղակայվեն հարյուրամյակների ընթացքում Մայրաթորին վստահված հնատիպ գրքերը։ Իր մեջ ընդգրկում է մի միայն հնատիպ գրքեր, որոնք որ տարիների, տասնամյակների և հարյուրամյակների ընթացքում կրկին ու կրկին նվիրաբերվել են հայրենիների կողմից, կամ էլ եկեղեցին կարողացել է գնել անշուշտ նույնությամբ նաև բարերարների օգնությամբ, որպեսի կորստից փրկվեն սրանք։ Վեհարանի համալիրի մաս կազմող նորակառույց հանդիսությունների սրահում ժամանակակից արվեստագետների ստեղծած աշխատանքներն են։ Մայրաթորի արվեստի հավաքածուն գոյացել է հայրապետների խնամքի և հոգացության շնորհիվ, այդ ուշադրության շնորհիվ էլ դրանք պահպանվել են ու մնացել հայրենիքում։ Թերևս 19-րդ և 20-րդ դարի նկարիչների գործերով հարուստ այս հոգևոր թեմարանը կարող է մրցել Հայաստանի լավագույն թանգարանների հետ։ Վեհարանում ցուցադրված հավաքածուի գոհարներից են ծովանկարիչ Հովանես Այվազովսկու աշխատանքները, ազգային բնանկարի հիմնադիր Գևորգ Փաշինջաղյանի կտավները, Փանոս Թերլեմեզյանի ռեալիստական ու իմպրեսիոնիստական բնապատկերները, ֆրանսահայ Վարդան Մախոխյանի Օֆորտի արքա, Էդգար Շահինի Միզերաբլիստ Ժանսեմի ստեղծագործությունները։ Վեհարանում նորացված ու վերաբացված ցուցադրությամբ հնարավորություն կա ծանոթանալու և բացահայտելու տարբեր սերունդների հոգևոր որոնումները, արվեստի զարգացման ճանապարհները։ Հերմինե Հակոբյան, Վռամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Ճարտարապետ Գուրգեն Մուշեղյանի 85-ամյակը նշվել է Ճարտարապետության ազգային թանգարան ինստիտուտում։ Նա մարզահամերգային համալիրի, Հրազդան մարզադաշտի, Գյումրիի Շիրակ օդանավակայանի, ճանապարհային հանգույցների, նորակառույց շինությունների հեղինակ և համահեղինակ է։ Գուրգեն Մուշեղյանը զբաղեցրել է Գյումրիի և Երևանի գլխավոր ճարտարապետի պաշտոնը։ Ճարտարապետի 85-ամյակին ներկայացվել է Արարման ուղին գիրքը, որտեղ նկարագրված են անվանի ճարտարապետի գործերը և անցած ճանապարհը։ Ոչ մի երկիր 12 մայրաքաղաք չի ունեցել, պետք է պահպանենք մեր մշակույթը, ասաց 85-ամյա անվանի ճարտարապետն ու խոսեց այսօրվա իրականության մասին։
Գուրգեն Մուշեղյանի խոսքով շատ հուշարձաններ ոչնչացվում են։ Երևանը հարուստ է Թամանյանական ճարտարապետությամբ։ Մայրաքաղաքն ունի սովետական կոնստրուկտիվիզմ ու մոդեռնիզմ, որը վերածվում է։ Այդ աշխատանքները պետք է պահպանել ու փոխանցել հաջորդ սերունդներին։ Ամբողջ արևմուտքը նա կենտրոնական մասերը ձեր չեն տալիս։ Չի կարելի քաղաքի կենտրոնը, քաղաքի կենտրոնն այսքան հագեցնել։ Կենտրոնը դա յուրաքանչյուր բնակարանի ընդհանուր սենյակն է։ Պատկերացրեք, ընդհանուր սենյակում ձեր ընտանիքը մեզանում է, եւ դուք մաճակալներ եք անընդհատ ավելացնում։ Ինչ վիճակ կարող է այնտեղ ստացվել։ Նորմալ։ Ճարտարապետության ազգային թանգարան ինստիտուտում ցուցադրվեցին Գուրգեն Մուշեղյանի էսքիզներն ու նախագծած կառույցների լուսանկարները։ Մարզահամերգային համալիրի, Հրազդան մարզադաշտի, Գյումրիի Շիրակ օդանավակայանի համահեղինակն է Գուրգեն Մուշեղյանը։ Նախագծել է բնակելի շենքեր, ճանապարհային հանգույցներ։ 1962-64 թվականներին զբաղեցրել է Գյումրիի գլխավոր ճարտարապետի, 1982-90 թվականներին Երևանի գլխավոր ճարտարապետի պաշտոնը։ 66 տարի ապրել ենք նույն կյանքով, նույն երազներով, նշեց վաստակավոր ճարտարապետ Հրաչյա Պողոսյանը։ Գուրգեն Մուշեղյանի մասին ասաց, որ լավ ընկեր է, սիրում է շփվել մարդկանց հետ, սիրում է գեղեցիկ կանանց, կարողանում է տեսնել խորքը, պատճառները, լուսման ճանապարհները։ Թամանյանի անվան ճարտարապետության ազգային թանգարան ինստիտուտի տնօրեն Մարկ Գրիգորյանը պատվոգրեր հանձնեց Գուրգեն Մուշեղյանին։ Նա պատմեց, որ նկարահանումների ժամանակ տեսել է, թե ինչ ափսոսանքով է ճարտարապետը նայում Հրազդան մարզադաշտին, որն այսօր լավ վիճակում չէ։ Գնահատանքի, դրվատանքի խոսքեր հնչեցին անվանի ճարտարապետի, փայլուն մանկավարժի, լավ ընկերոջ մասին։ Արարման ուղի գրքում ամփոփված են 85-ամյա ճարտարապետի նախագծերը, աշխատանքային նյութերը։ Այս գիրքն իմ երկար տարիների գործունեության հաշվետվությունն է։ Իմ հայրը մշեցի էր, պապս եղել է Մշո առաքելոց եկեղեցու առաջնորդը։ Հայրս ինձ ասել է, ես ցանկանում եմ, որ դու լինես հանրությանը պիտանի անձնավորություն։ Ես հայրիկիս ասածը կատարեցի, նշեց ճարտարապետը։ Աննա Թամրազյան, Վրամ Խանամիրյան, մշակութային ազդագիր։ Մինչև հոկտեմբերի 25-ը Թումանյանական հեքիաթի օր տիկնիկային թատրոնների 14-րդ միջազգային փառատոնի օրերին մարզերում, Արցախում և մայրաքաղաքում կթևածի Թումանյանական շունչը։ Այս տարի փառատոնի ընթացքում հանդես կգան Չինաստանի, Ռուսաստանի, Դաղստանի, Վրաստանի պետական տիկնիկային թատրոնները, ինչպես նաև հայաստանյան մի շարք թատրոններ և թատերախմբեր։ Թբիլիսիի պետական օպերային տիկնիկային թատրոնը Թումանյանական հեքիաթի օր հայաստանյան 14-րդ միջազգային փառատոնի ներկայացել էր երաժշտական ծիածան օպերային ներկայացմամբ։ Հայտնի դասականների գործերը մատուցվեցին տիկնիկային փոքրիկ ներկայացումներով և երեխաները հայտնվեցին օպերային, դրամատիկական և տիկնիկային արվեստների գունեղ միջակայքում։ Վրացի մեծանուն օպերային երգիչ Նոդար Անգոլանիձեն սրանից 8 տարի առաջ հիմնելով այս թատրոնը ցանկություն է ունեցել հանրության մեջ կոտրել այն կարծրատիպը, թե օպերային արվեստը միայն մեծերին է հասցեագրված։ Թատրոնի գեղարվեստական ղեկավար և տնօրեն Գուրի Զաքարիաշվիլին ասում է, որ 200-ից ավելի ներկայացումները և կրտսեր հանդիսատեսի անկաշառ համակրանքն է ոգեշնչում և իրենց ամեն անգամ մղում նոր գաղափարների և իրագործումների։ Ներկայացումն սկսվում է Դոլիձեի ստեղծագործությամբ, հետո Մոցարտ, Չայկովսկի, Վերդի, Ռոսինի, հայտնի ստեղծագործություններ, որոնք մի փոքր փոփոխվելով հարմարեցրել և հասանելի ենք դարձրել հատկապես դպրոցականներին։ Փոփոխված են օպերաների սյուժեները, մասամբ հերոսները, կարծում եմ երևանյան հանդիսատեսին դուր կգա, ի դեպ ամենալավ հանդիսատեսին։ Երևանյան 14-րդ փառատոնի ներկայանալուց առաջ երաժշտական ծիածանը լավ ընդունելության է արժանացել Ֆրանկֆուրտի գրքի տոնավաճառում։ Գուրի Զաքարիաշվիլին ասում է, որ փառատոները ստեղծագործական մրցակցություն են առաջացնում, բացի այդ իրեն գրավել է հարևան երկրում ստեղծվող մշակույթն ու համագործակցության հեռանկարը։ Այս տարի նույնպես 6 երկրներից 9 թատրոններ են մասնակցում, բացի հայաստանյան
տեխնիկային թատրոններին եւ փառատոնը մինչեւ հոկտեմբերի 25-ն է տեղի ունենալու, ընդգրկելու է բացի Լոռու մարզից, Վայոց ձորի, Տավուշի, ուրեմն եւ Սյունիքի մարզերը, ուրեմն եւ Երևանը։ Մենք նախատեսել ենք նաեւ մեր վրաց գործընկերների հետ Թբիլիսիում Հովհանես Թումանյանի տանը մի այսպեսի հովելանական ձեռնարկ թատերական տեխնիկային իրականացնենք։ Տամբովի տիկնիկային թատրոնը Հովհանես Թումանյանի Երևանյան տուն-թանգարանի ետնաբեմում ներկայացրեց Սագերն ու կարապները ռուսական ժողովրդական հեքիաթը։ Խոսքեր չունեմ նկարագրելու իմ տպավորությունները այս փառատոնի վերաբերյալ։ Ես այստեղ եմ երկրորդ անգամ եւ այս ներկայացումը մի տեսակ պրեմիերա է ինձ համար, որպես դերասանի։ Բանն այն է, որ մեկնելուց մի քանի օր առաջ գլխավոր դերակատարը հիվանդացավ, բայց այնքան մեծ էր ցանկությունս թումանյանական փառատոնին մասնակցելու, որ նախընտրեցի ինքս խաղալ։ Միայն թե փառատոնային այս օրերին մասնակից լինեի թատերական խրախճանքին, հարավային ջերմ բարյացակամ այս մթնոլորտում։ Տամբովի և Դաղստանի պետական թատրոնները Երևանյան փառատոնի ներկայացել էին Մի կաթիլ մեղրը և Քաչնազարը թումանյանական հեքիաթներով։ Փառատոնի հիմնադիր Արմեն Սաֆարյանի խոսքով դա թումանյանական օրեր միջազգային փառատոնի ձեռքբերումներից է, երբ արտասահմանցի գործընկերները նպաստում են Թումանյանի հանրահռչակմանը։ Եկող տարի էլ իտալացի թատերական գործիչներն են խոստացել թումանյանական հեքիաթների մոտիվներով մասնակցել փառատոնին։ Լիաննա Չիչակյան, Հարություն Տոլանյան, մշակութային ազդագիր։ Ինսունամյա Հոբելյանին ընդառաջ Երևանի Պատանի հանդիսատեսի թատրոնը նոր թատերաշրջանի մեկնարկն ազդարարեց պրեմիերայով։ Կայացավ մատնաչափի կներկայացման առաջնախաղը ըստ Հանս Քրիստիան Անդերսենի համանուն հեքիաթի։ Բեմադրիչը Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Հրաչյա Գասպարյանն է։ Պատանիներն ու ավելի փոքրերը ծանոթացան նոր մատնաչապիկի հետ, որը ուժեղ բնավորություն և վստահ ապրելու մեծ ցանկություն ունի։ Մատնաչապիկի դերակատար Ցողիկ Մարտիրոսյանն առաջին անգամ է գլխավոր դերով հանդես գալիս, երազում է թռչել և կյանքի դժվարությունները չեն կարող խոչընդոտել երազանքի իրականացմանը։ Այս մատնաչապիկը ուրիշ է բոլոր մնացած մատնաչապիկներից, որովհետև նա թույլ չէ, շատ ուժեղ ու պայքարող կերպար է այստեղ, ու նա մինչև վերջ պայքարում է հասնելու համար իր սիրուն, հասնելու համար իր երազանքին։ Նույնիսկ երեխա ժամանակ մարդը պետք է հասկանա, որ այս աշխարհ պետք է պինդ լինել, համոզված լինել իր ճշմարտությանը և կարողանալ հաղթարել բոլոր խոչընդոտները, որ գալիս են և կգան անպայման։ Ռեժիսորի նպատակներից է երեխաներին հասցնել այն միտքը, որ բարությունը պարտվողականության և թուլության հետ առնչություն չունի։ Բարությունը պայքար է չարի դեմ, իսկ պայքարող մարդը երբեք չի կարող թույլ կամ անհաջողակ լինել։ Ներկայացումը դեպի վեր գնալու, հեքիաթը իրականություն դարձնելու մասին է։ Բայց հանդիպում են նաև այդ ճանապարհին այս կերպարին համապատասխան կրիսներ, որոնք այո, փչացնում են այդ ամեն ինչը, թանձինս իմ կերպարի, որը կաշառակերության զոհ է դարձել, որովհետև այդպես է ապրել, այդպես է սովորել, և հուսամ այս ներկայացումը նայելով սկսեն ատել ինձ, և կհասկանան, որ նման բաներ չպետք է անեն։ Պատանի հանդիսատեսի թատրոնը 90-ամյա Հոբելյանին ընդառաջ նոր ներկայացումներ է պատրաստում երեխաների համար։ Առաջիկայում բեմ կբարձրանան հայ դասական Նարդոսի «Մեր թաղը» պատմվածաշարի հիման վրա բեմադրված դրաման և ամերիկացի դրամատուրգ Վինա Դելմարի «Հիշիր վաղվա օրը» պիեսը։ Հոբելյանական տարին աչքի կընկնի նաև թատրոնի 90-ամյա ուղին ներկայացնող տոնական այլ միջոցառումներով։ Սուսաննա Պետրոսյան, Գևոր Կավակյան, մշակութային ազդագիր։ Այսպիսին էր մեր այսօրվա թողարկումը։ Մշակութային նոր պատմություններով և հերոսներով կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից։ Ցտեսություն։